Նախքան իմ հարցը ուղղել է, ես ուզում էի անդրադառնալ այստեղ քիչ առաջ դահլիցի չնչած Նիկոլ Փաշինյանի հնչեցրած ադրբեջանական խոսույթի չտիրաժավորման խնդրանքին, այդպես ձևակերպենք, շատ լավ կլիներ, եթե այդ խնդրանքը ուղղեիք առաջինը ձեր թիմին, ինքներդ ձեզ հայելու առաջ, գիտեք, մեր միջազգային գործընկերները մեզ ձեր խոսքերով են արձագանքում, այն խոսքերով, որ դուք ամենաթեժ պահին, երբ որ Արցախի վրա հարձակում է եղել, ասել եք, որ քաղաքացիական բնակչությանը վտանգ չի սպառնում, կամ որ Արմեն Սիմոնյանը ստանձնել է Իլհամ Ալիևի փաստաբանությունը ու ասել է, մենք ասում ենք Նախիջևանը Հայաստանը, Ղարաբաղը Հայաստանը, Բաքվում պիտի թեյ խմենք, դրա համար Ալիևը նման հայտարարություններ անում, հակադարձում են այն ձեր ասածով, որ դուք Արցախը ճանաչել եք Ադրբեջանի կազմում, այս պարագայում ընդդիմադիրներին կոչ անել, չտիրաժավորել ադրբեջանական խոսույթ, չգիտեմ էլ, էլի ցինիզմի ո՞ր ժանրից է։ Հիմա գալով իմ հարցն էլ վերաբերում է Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացին, ու հենց ձեր մեջբերումներ խոսքերն եմ մեջբերելու, հարցը դրանից է գալու։ Ուզում եմ հասկանամ, ինչ հույսով եք դուք երկու տարի շարունակ հայտարարում ու ամեն դեկտեմբերին ավելի այսպես ջանասիրությամբ, որ մոտ է խաղաղության կոչվող պայմանագրի ստորագրումը։ Անցած տարի էլ այստեղ հոկտեմբերի դեկտեմբերի 14-ին հայտարարում եք, որ Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության են եկել 3 հիմնական սկզբունքների շուրջ, ու ձեր ուղիղ մեջբերումն է ըմբռնում այն ըմբռնում, որ Հայաստանի տարածքը 29,800 քառակուսի կիլոմետր է։ Ես քանի որ շատ կարևորում եմ հանրային իրազեկվածությունը, որպես պատգամավորով դարձյալ ծանոթացել առաջարկներին, ասում եմ, որ այդ առաջարկներում չկա որևէ կետ, որով Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի 29,800 քառակուսի կիլոմետր, ավելին հրաժարվում է դուրս գալ 200 քառակուսի կիլոմետր ձեր թվերով գրաված տարածքներից օկուպացված։ Ասում եք, որ Ադրբեջանը համաձայնում է դելիմիտացիա իրականացնել Ալմաաթիի հռչակագրի հիման վրա, սուտ է, չկա նման կետ, առնվազն այն առաջարկներում, որը մենք տեսել ենք։ Ասում եք, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունների տարածաշրջային կոմունիկացիաները կողմերի ինքնիշխանության եւ իրազեկվածության հիման վրա պետք է բացվեն։ Իլհամ Ալիևը արդեն այս կետին պատասխանել է լրիվ։ Հիմա ուզում հասկանամ, երբ որ որևէ սկզբունքային հարցի շուրջ որևէ համաձայնություն չկա, այս մեր խեղճ ժողովրդին պատերազմներից ու կորուստներից հոգնած անդադ խաղաղության այդ տեսիլքով խաբելը ինչքան պետք է շարունակվի։ Նախ շնորհակալ եմ հարցի համար։ Երկրորդը, ես չեմ հիշում, որ ես անոնս արած լինեմ, որ մենք այս խաղաղության պայմանագիր ենք ստորագրում։ Ես ասել եմ, որ կա հավանականություն, որ պրոցեսներ կան, բայց ես էլի ուզում եմ ձեր զարմացած հայացքներին էլի արձագանքել հետևյալով, որ 2011 թվականին տեքստը համաձայնեցված է եղել, ինչպես Սերժ Սարգսյանն ասել իր հարցազրույցում, միջազգային լիդերները զանգել են, ասել են, համարյա շնորհավորել են, կամ չգիտեմ, քաջալերել են, այսինքն դա հայտնի պատմություն է, այդ ինչի՞ եք զարմացած։ Երկրորդը, ես նախորդ հարցինի պատասխան միջայլոց շեղվեցի եւ չանդրադարձա մի հատ կարեւոր նյուանսի, բայց իրականում այսօրվա հարց պատասխանի ժամանակ անդրադարձա, ես ասացի, մեր դիրքորոշումը հետեւյալն է, որ մեր բոլոր փաստարկումները, դիրքորոշումները պետք է լինեն անառարկելիորեն լեգիտիմ։ Խաղաղության օրակարգի մասին, մենք խաղաղության օրակարգից չենք հրաժարվել եւ չենք հրաժարվում եւ չենք հրաժարվելու, սա շատ կարեւոր արձանագրում է, որովհետեւ մեր քաղաքական տեսլականը դա է եւ մենք շարունակելու ենք, որովհետեւ մենք Ադրբեջանի տրամաբանությամբ չենք հռչակել խաղաղության օրակարգը, մենք մեր տրամաբանությամբ ենք հռչակել խաղաղության օրակարգը։ Իհարկե են ըմբռնման, որ խաղաղությունը միշտ էլ ասել ենք, որ միակողմանի գործողություն չի, բայց եթե օրինակ Ադրբեջանը նահանջում է խաղաղության օրակարգից, դա չի նշանակում, որ մենք էլ պետք է հրաժարվենք դրանից, ընդհակառակը, կարող ենք ավելի շատ պետք է բան անենք, ավելի շատ շեշտադրումներ պետք է անենք, ավելի խորը պետք է հիմնավորենք, ավելի շատ պետք է փաստարկենք։ Եվ այստեղ խնդիրն այն է, որ ուղղակի ձեր հարցերը մի քիչ բավոր բազմադրվագ են լինում, չենք հասցնում արձանագրենք, եթե ինչ-որ բան բաց թողեցի, կներեք
հիշեցնեք կարձագանքին։ Կարձագանք։ Իրականում պատասխան չեղավ, եւ կարող էլ չլինի էլ, չեմ այդ դրա հույսով չեմ հարցը տվել, ես շատ կարևորում եմ մեր բնակչությունը, մեր ժողովուրդը, որ հասկանա, թե ինչքան խապված է այս պրոցեսում, ես ուղղակի մի մեջբերում անեմ, կա պայմանավորվածություն միջև տարեվերջ Ադրբեջանի հետ ստորագրել խաղաղության պայմանագիր, գիտեք ով եւ երբ է ասել։ Արմեն Գրիգորյանը հոկտեմբերի 13-ին 2022 թվականին, իսկ ձեր զարմացած արձագանքին առայն, որ Ադրբեջանը նոր է սկսել խախտել պայմանավորվածությունները, նախկինների հետ, նախկինացավինելի անդրադարձանք, ինչի՞ չեք ասում, ձեր խնդիրը ու տարբերությունը ամենամեծ, որի մեջ անձամբ ես եմ ձեզ նաև մեղադրում, այն է, որ դուք բթացնում եք զգոնությունը մարդկանց, եւ ուղղակի չեք ասում, որ այո, հնարավոր է որևէ փաստաթուղթ ստորագրվի, բայց դա չի բերելու խաղաղություն, չի բերելու անվտանգություն եւ չի երաշխավորելու, որ Ադրբեջանը այլևս երբեք չի հարձակվելու։ Դա է տարբերությունը։ Այո, նախկինում քննարկվել է հավանականություն փաստաթղթերի ստորագրման, բայց Հայաստանի ղեկավարներից որևէ մեկը արեստականորեն չի փոքրացրել Ադրբեջանից եկող սպառնալիքը։ Այդքան դժվար բան չի։ Պետք է ընդամենը մեր ժողովրդին ուղիղ ասել, որ Ադրբեջանը խաղաղության չի պատրաստվում, պատերազմի է պատրաստվում։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, ես հիմա կներեք, գուցե շատ կոնկրետ հասցեական կապերը չհիշեմ, բայց ուզում եմ հիշեցնել, թե 2020 թվականի տեսքում քանի անգամ է ընդդիմությունը ահազանգել, որ այ չգիտեմ Բրյուսելում 4-7 օրը 3-ը ժամը 8-ին, չէ, հետո առավոտյան 6:30-ից, չէ, քանի որ աղմուկ արեցինք, հետաձգվեց մյուս օրը ճաշից հետո փաստաթուղթ աստորագրվելու։ Բա ինչի եք դուք այդ չստուգված եւ սուտ տեղեկությունները տարածում։ Հայաստանի Հանրապետության ժողովրդի զգոնությունը բթացնելու անհրաժեշտություն չկա։ Մենք ուրիշ բան ենք ասել։ Մենք ասել ենք ժողովուրդ, անկախ արտաքին միջավայրից եկող սպառնալիքներից, մենք պետք է կենտրոնացած մնանք Հայաստանի պետական շահերից բխող գործողությունների տրամաբանության մեջ։ Եվ ասել ենք, որն է Հայաստանի պետական շահը։ Դա Հայաստանի տնտեսական զարգացումն է եւ զարգացումն է։ Հիմի որ բոլորս, ասենք դուք ինչ եք ուզում, որ բոլորս նստենք, սկսենք ծնկներներից տալ, դրանից ոչ մի բան չի փոխվի։ Բան կփոխվի նրանից, թե 2023 թվականին Հայաստանում ինչքան տնտեսական աճ աղել, 24 թվականին ինչքան տնտեսական աճ աղել, բյուջեի եկամուտները ինչքան աճել, ռազմական ծախսերը ինչքան աճել, կրթության ծախսերը ինչքան աճել, քանի դպրոցա կառուցվել, գիտության ֆինանսավորումը որքան ավելացել, որովհետև կներեք, նույն ամենայն հարգանքով խորհրդարանի եւ խորհրդարանական եւ քննարկումների նկատմամբ, ձեր ասած հարցերը, որ ձեր տված հարցերով են լուծվում, ոչ էլ ստեղից իմ ասած պատասխաններով են լուծվում։ Լուծվում է նրանից, թե ինչքանով է դիմակայուն Հայաստանի Հանրապետությունը։ Ասում եք, միջազգային գործընկերները խոսում են, սրանից են խոսում, միջազգային գործընկերները խոսում են Հայաստանի դիմակայունությունից։ Միջազգային գործընկերները խոսում են նրա մասին, որ չգիտեն աշխարհում նախադեպ, որ որևէ երկիր մի շաբաթվա ընթացքում 100,000 փախստական ընդունի, ավելի քան 100,000, առանց վրանային ճամբարի եւ առանց փախստականների ճամբարի։ Իսկ խնդրումների մասին մենք ինքներս ենք խոսում։ Որևէ մեկը խնդրումների մասին մեզնից շատ չի խոսում, նույնիսկ դուք։ Դուք խոսում եք ուրիշ բաների մասին, որոնք իրանց գնալով ավելի լուսանցքային կարգավիճակում են հայտնվում։ Հիմա նախորդ հարցերից մեկինի պատասխանը դա էի ուզում ասել, որ հիմա էլ եկել է, դուք ձախողվել եք, այն դավաճանը պրծանք, հիմի խիչեք բա ասում, խեք մոռացե, հրաժարվել ձեր բանից, ամեն հարցից առաջ ասեք, որ դավաճան, հողատույը, վերակենդանացնում եմ, մի դավաճանեք ձեր սկզբունքներին, ավելի ակտիվ եղեք այդ ուղությամբ, ամ անթատ, անընդհատ, անընդհատ ասեք, շուշուտ ասեք, որ դուք էլ չմոռանաք, ուրիշներն էլ չմոռանաք։